Հերթական տակտիկական ուսումնավարժանքն է անցկացվել Գյումրու Օյունջյան կրթահամալիրում։ Աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմի կարողությունների զարգացում ծրագրի շրջանակում օթային տագնապ թեմայով ուսումնատակտիկական վարժանքների փորձարկումն ու տարհանումը աշակերտներն իրականացրել են բավարար։ Ըստ ոլորտի պատասխանատուների այս օրինակ միջոցառումների անցկացումն անհրաժեշտություն է։ Դրանք հնարավորություն են ընձեռում բացահայտել ծրագրի թույլ և ուժեղ կողմերը, ինչպես նաև պլանի կիրառելիության հնարավորությունը կրթական հաստատություններում։ Նպատակն է կատարելագործել ուրեմն աշակերտների գիտելիքները օթային տագնապի դեպքում պատասխանատվություն իրականացնելու ժամանակ։ Սիր հակառակորդը ըստ պլանի հակառակորդի հարձակման դեպքում օթային տագնապ նշանակում է, որ հակառակորդի ինքնատիրները կարող է ռմբակոծել կամ և հայտարարում է օթային տագնապ։ Ու դեպքում ցանկացած կազմակերպություն, օրինակ կոնկրետ դպրոցը ունի նախապես հաշվակ ամրագրման իրենց պաշտպանական կառույցներում, կոնկրետ 21-րդ դպրոցում պաշտպանական կառույցի հանդիսանում նկուղ է դպրոցի, որտեղ աշակերտների ուսուցչական կազմը պաշտպանվելու են։ Եթե պատերազմական իրավիճակներ լինեն, ասենք ուսումնական հաստատություններ են կամ այլ հաստատություններ են, մարդիկ խուճապի չմատնվեն։ Սա օտային տագնապ է, որ ուսուցանում է օտային տագնապի ժամանակ մեր դպրոցի նգուղ ունի բոլոր հարմար պայմանները, որպեսզի երեխաները կարողանան այնտեղ պատսպարվել։ Ընդհանրապես ռազմագիտության ժամերին իրենք նաև նախապատրաստական աշխատանքներ է տարվել ուսուցողական այս թեմաներով, և երեխաները պատրաստ են, ու սա առաջի միջոցառումը չէ, հաջախակ են մեզ մոտ կազմակերպում նման միջոցառումներ։ Դպրոցի ողջ անձնակազմը, ուսուցչական և աշակերտական կազմը տարհանվել է, պատասխանվել է մասնաշենքի նկուղային հարգում։ Բացականեր չկան, ստուգվել է ամբողջ դասարանները, բոլորը ներկայ են և պարտադրված կերպով ժամանակի մեջ տեղավորվելով, նույնիսկ կարելի ասել ժամանակի չուտ, պատասխանում իրականացվել է։